Հայը, Լևոն Շանթ, ծննդավայրը, Պոլիս, 1869 թվական, կոչումը, գրող հրապարակախոս, պատգամը, տգիտությունն է բոլոր չարիքներու արմատը, գիտության լույսը պետք է տարածել զանգվածներու մեջ, պետք է լուսավորել անոնց միտքն ու հոգին, որովհետև ինչ որ չարը մարդուն մեջ, չի կրնար դիմանալ գիտության լույսին. Հայ շնորհաշատ գրող, մանկավարժ, քաղաքական և հասարակական գործիչ, դաշնակցություն կուսակցության նվիրյալ անդամներից մեկը, Լևոն Նահաշպետյանը, գրական անունը Լևոն Շանթ, ծնվել է 1869 թվականին Կոստանդնուպոլսում, Գորգավաճար Սեղբոսի ընտանիքում։ Մանուկ հասակում տղան զրկվում է ծնողներից։ Նախնական կրթությունը Շանթն ստացել է Կոստանդնուպոլսի Սկյուտարի ճեմարանում։ 3-4 տարեկան էր Շանթը, երբ հայրը մահացավ, իսկ մայրը Զիբան գրեթե զուրկ տնտեսական որևէ խնդիր լուծելու հմտությունից շատ արագորեն փոշիացնում է Սեղբոսի թողած, Սեղբոսաղայի թողած հարստությունը և ստիպված է լինում որդուն թողնել իր քրոջ, մակրուհու տանը։ Հետագայում Սեղբոսյան ազգանով հայտնի Լևոնը պիտի հիշեր, որ 3-4 տարի ապրեցին իր մորաքրոջ տանը, մորաքրոջ ամուսնու աշխատանքի հաշվին։ Ես 11 տարեկան էի, սաստիկ ցանկություն ունեի ուսում առնելու, մեծ մարդ դառնալու։ Մայրս ալ կուզեր ինձ կրթության տալ, ես կենթադրեմ, որ շատ կտարապեր, որ միջոց չուներ ինձ կրթության տալու։ Այս պայմաններում մեջ լրագրության և հասարակության մեջ Գևորգյան ճեմարանի մասին պտտող լուրերը հարց առաջ բերավ, որ ես ալ երթամ ճեմարան։ Միշտ խորին հուզումով կհիշեմ, որ քալել չկրցող, ոչինչ չունեցող մայրս, որում միակ մխիթարությունը ես էի, վճռեց զիս Գևորգյան ճեմարան ուղարկել։ Ղրկեց, և քանի ամիս վերջ մեռավ։ Իր մահը երկար տարիներ ծածկեր էին ինձ մեր։ 1884-1891 թվականներին երիտասարդ Լևոնը կրթությունը շարունակել է Էջմիածնի Գևորգյան ճեմարանում, իսկ 1892-99 թվականներին ուսանել է Լայպցիգի, Յենայի, Մյունխենի համալսարաններում, խորանալով մանկավարժության և հոգեբանության մեջ։ Գրվեցա ուսանող մանկավարժության, ասում է Շանթը ինքնակենսագրության մեջ, կենդանաբանություն, բնագիտություն և տարագիտություն սորվելու, որոնց մեջ հետզհետե խորանալով ամբողջ աշխարհայացքը սկզգայի, որ նոր ձև կառներ։ Ուսանողության տարիները միաժամանակ ստեղծագործական հասունության տարիներ էին գրողի համար։ 1892-ին Շանթը ստեղծեց իր առաջին հայտնի երկերը՝ «Լեռան աղջիկը» պոեմը և «Երազ օրեր» վիպակը։ Այնուհետև դուրսեցին էր «Դարձ դերասանուհին» արձակ երկերը։ 1899-ին Շանթը վերադարձավ Անդրկովկաս և ավելի քան 10 տարի դասավանդեց Թիֆլիսի Գալանյան օրիորդաց, այնուհետև Երևանի թեմական դպրոցներում։ Հենց այստեղ Թիֆլիսում նա Հովհաննես Թումանյանի, Ղազարոս Աղայանի, Ավետիք Իսահակյանի, Դերենիկ Դեմիրճյանի և Նիկոլ Աղբալյանի հետ միասին հիմնադրեց և մասնակցեց Վերնատուն գրական միավորման հավաքույտներին, որոնք կարևոր նշանակություն ունեցան Շանթի հետագա գրական կյանքում։ Երբ Վահան Տերյանի ստեղծագործության առաջին անգամ ծանոթանում են և Թումանյանը ուզում է, որ նրան էլ դարձնեն Վերնատան անդամ, Շանթը նամակ է գրում Թումանյանին և ասում է. «Տես թե ինչպիսի մարդ է, միայն գրող լինելը քիչ է, եթե լավն է, մեզ արժանի է, ապա մկրտեցեք, ես համաձայն եմ»։ Վերնատանը մեր խոսակցություններու նյութ կդառնար հայ լեզուն, հայ ժողովրդական գրականությունը, այս նյութերը շատ կսիրեինք։ Երբ լուրջ մասը կավարտեինք, մեջ կուգար ընթրիքը, արդեն կեսգիշերին, ուր մյուս բարիքներունքով գինին ու խորված անպակաս էր։ Հովհաննեսի տանը, չնայելով քրոնիկ դրամական նեղդրության, սեղանի վրա ոչինչ պակաս չէր անգամ։ Մինչև հիմա սիրով ու կարոտով կհիշեմ իմ գրական ընկերներուս հետ անցուցած այդ տաք իրիկունները։ Լևոն Նահաշպետյանը 1903 թվականին Լոզանում ծանոթանում է Ջավայիր Ներսիսյանին, սա շամախեցի իր ժամանակի համար շատ բարձր կրթություն ստացած կիներ Ջավայիր Ներսիսյանը, որի և Շանթի միջև արդեն 34-ամյա գրողի միջև ստեղծվում է մտերմական կապ, որը նույն թվականի աշնանը ավարտվում է ամուսնությամբ, Շանթը ստեղծում է իր ընտանիքը, առավել ծանրացնելով իր նյութական վիճակը։
1911 թվականին Լևոն Շանթը տեղափոխվեց Կոստանդնուպոլիս, որտեղ դասավանդեց կեդրոնական և էսայան վարժարաններում։ Կոստանդնուպոլսում Շանթը տպագրեց Հին Աստվածներ դրաման, որը կար ժամանակ անց մեծ ճանաչում բերեց հեղինակին։ Հին Աստվածների հաջողությունից ոգևորված Շանթը որոշեց կրկին մեկնել Եվրոպա։ Ես նորեն ծախեցի ու ցրեցի բոլոր ունեցածս ու գրքերս, ու չգիտեմ, թե քանի երրորդ անգամ մեկնեցա Շվեյցարիա։ Աշակերտներս ու աշակերտուհիներս շատեր եկեր էին շոգենավ իրենց ուսուցչին հարգանք մատուցանելու ձերքերնին ծաղիկ։ Եվ ես հիմա ցավով կմտածեմ, որ այդ մեկնումով ես ոչ միայն կհեռանայի Պոլսեն, այլև Մահեն, և իմ այնքան ընկերներուս նահատակության մասնակից ըլլալեն։ Տարին չլրացած կոտորածները սկսան, և իմ Պոլսո գրեթե բոլոր ընկերներս զոհվեցան։ Ես իմ կյանքը պարտական մնացի Հին Աստվածներու հաջողության։ Շանթը երբեք չէր կարողանում մի տեղ հանգիստ նստել։ Շատ անհանգիստ բնավորություն ուներ և կարծես ուզում էր ամբողջ հայությանը զգալ իր մեջ։ Մերթ մի ոտքը, ինչպես ասում են, Եվրոպայում էր, մյուսը Կովկասում։ Անվերջ այդ ճանապարհների վրա էր և ամեն անգամ, երբ Թիֆլիսից փորձում էր գնալ Շվեյցարիա, Լոզան, Փարիզ, միշտ Թումանյանը նկատողություն էր անում, ասում էր, նոր ես եկել, դարձյալ ուր ես գնում, բայց չէր կարողանում, նրա սիրտը Եվրոպայում էր, ինչպես Թումանյանն էր ասում, միտքը սիրտը Եվրոպայում է, բայց ինքը իր ողջ էությամբ Կովկասում է։ 1915 թվականից Լևոն Շանթը ապրեց Եվրոպայում, իսկ 1919-ին վերադարձավ Անդրկովկաս։ Նույն թվականին Շանթը Փարիզում մասնակցեց Պողոս Նուբարի և Ավետի Սահարոնյանի գլխավորած պատվիրակությունների աշխատանքներին։ Նրան տեսնում ենք 1916-17 թվականների Կովկասյան թողուբոյի մեջ, ուր մասնակցում է նա հայկական զանազան անձնախմբերի աշխատանքների, ապա Հայաստանի 1918 թվականի անկախության շրջանին նա մեծ հետաքրություն է ցուցաբերում պետական աշխատանքների նկատմամբ։ 1919 թվականին, երբ Հոյդա բյուրոյի հանձնարարությամբ կազմվում էր Հայաստանի առաջին հանրապետության խորհրդարանի դաշնակցական պատգամավորների ցուցակը, հանձնախմբի անդամներից ոմանք այն կարծիքին էին, որ Շանթին պետք է, այսպես ասած, խնայել և ազատ թողներ խորհրդարանական աշխատանքներից, թող մնա իր մտնոլորտում գրականության համար, քաղաքական ասպարեզը Շանթի տեղը չէ, այսպիսի կարծիք էին հայտնում շատերը, սակայն համազգային հարգանքի և պատվի արժանացած գրողը դարձավ Հայաստանի Անդրանիկ խորհրդարանի անդամ։ Հետագայում, ինչպես Սիմոն Վրացյանն է գրում, կյանքը ցույց տվեց, որ Շանթը միայն գրող և ուսուցիչ չէր։ Շուտով նա դարձավ խորհրդարանի նախագահներից մեկը։ Որպես խորհրդարանական գործիչ և խորհրդարանի ղեկավար, նա ցույց տվեց ծայրահեղ պարտաճանաչություն ու բծախնդրություն դեպի իր պաշտոնը։ Նախագահական աթոռի վրա հանդիսավոր կեցվածքով նրա հետ կարող էր մրցել միայն Սիրական Տիգրանյանը։ Նախագահելիս Շանթը կարծես այլակերպվում էր, համակ լրջություն, անաչար ու բարեխիղճ վերաբերմունք ամենքի հանդեպ, կուսակից թե հակառակորդ, օրենքի ու կարգի, խիստ պաշտպանություն, այսպես է բնութագրում Շանթի խորհրդարանական գործունեությունը Սիմոն Վրացյանը։ Անցա Երևան 1919-ի դեկտեմբերի վերջին օրերը։ Պարլամենտին կնախագահեր Հայր Աբրահամը, որ քանի մօրեն պիտի մեկներ Թիֆլիս, ինձ հանձնելով պարլամենտի նախագահությունը։ Նոր տարվան տոներուն ինձ վրա մնաց նախագահին կողմէ կատարվելիք ընդունելությանց արարողությունը, որ իմ հոգիիս չհարմարող այս գործերուն ինչքան անհարմար կզգայի։ Միայն օրմը մեծ հպարտություն զգացի, երբ պետական նախագահ չլալուս, իբրև պարլամենտի նախագահ ես պետք է ներկայացնեի մեր պետությունը պետական տողանցքին, երբ մեր գունդերը իրենց դրոշակներով, մեր թնդանոտները իրենց աղմուկով, բարևով կանցնեին առջևես, և ես պետք է առնեի իրենց բարևը, պետք է խոստվանիմ, որ խիստ հուզված էի։
Մութական սոսկալի վիճակում գտնվող Շանթը Երևանում գրեթե անհնարին պայմաններում երկնում է իր առաջին դրաման հին աստվածների իբրև գլուխ գործոց։ Պիտի ասել, որ հայ գրականության մեջ Շանթը այն եզակի երևույթներից մեկն էր, որի դրամաները ըստ էության գրվում էին ինչպես ինքներվկայում ընթերցումի համար, ոչ թե բեմականացնելու համար։ Պատճառը թերևս դա եղել, որ Շանթի ստեղծագործությունների բեմականացմանը ինքը հեղինակը ոչ միայն չի մասնակցել, այլև բոլորովին չի հետաքրքրվել, պնդելով, որ ինքը գրել է տվել ընթերցողին, կբեմականացնեն, ինչպես կմեկնաբանեն, իրեն քիչ է հետաքրքրում։ Ժամանակակիցների հուշերում կարդում ենք, որ Շանթին արևմտահայ ընկերները համարելով իրենց ներկայացուցիչը ցանկություն էին հայտնել, որ նրան հանձնվի հանրային կրթության նախարարությունը։ Պատմում են, որ Շանթը մերժել է, վնասակար համարելով արևմտահայ արևելահայ հարցի արձարծումը։ Ինչ որ մեր թշնամիները ստեղծել են մեր մեջ, առաջ բերելով բաժանումներ, պետք չէ, որ մեր կողմից էլ օրինականացվի ու խորացվի։ Ինչ արևմտահայ, ինչ արևելահայ, միայն հայը բավական չէ, մարդը փնտրեցեք, անհատի արժեքը գործի համար և ոչ թե ծննդավայրը։ Եզրափակել է իր խոսքը Լևոն Շանթը, հրաժարվելով նախարարի պաշտոնից։ Լևոն Շանթի դիբարը պաստորեն բան օրինագելի համահայկական դիբարն է, որում մենք այսօր շատ պետք ունենք։ Լևոն Շանթին կարևմտահայ էր, բոլսահայ պաստորեն, գազմավորված Էջմիածնի մեջ, Գևորգյան ճեմարանի մեջ, այսինքն արևմտահայ, որ ստացավ նաև արևելահայ շիճուկ, վերադառնալով արևմուտքի մեջ, ուրեմն ինքը պաստորեն երկուքներ, ինքը համատրյալ հայներ։ Համեստ մարդիկ անոնք են, որոնք հոգեկան կարիքը չեն զգար արտաքին հենարաններում, որովհետև ներքնապես գոհացած են։ Եթե կուզեք, բուն հպարտները իրենց արժեքին գիտակից և այդ արժեքով գոհացած համեստներն են։ Ինչու հպարտություն պիտի ծախե մեկը, որ ներքին աշխարհ ունի, ներքին հարստություն մա։ Հոգեպես աղքատներն են, որ հպարտանքի ցուցադրական արտահայտություններուն մեջ կորոնեն իրենց չունեցածը, իրենց ինքնամխիթարությունը։ Հին աստվածները հիվանդ ժամանակ է գրել Լևոն Շանթը, երբ բժիշկը նրան արգելեց տանից դուրս գալ, և բարեբախտություն եղավ այդ հիվանդությունը հայ գրականության համար, երբ ստեղծվեց այդքան անզուգական և հրաշալի մի ստեղծագործություն։ 1920 թվականի ամռանը Լևոն Շանթը գլխավորեց խորհրդային Ռուսաստանի հետ բանակցելու համար Մոսկվա մեկնած Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը։ Շանթի այդ առաքելությունը Հայաստանի առաջին Հանրապետության պատմության կարևոր դրվագներից է։ Ժամանակակիցների հուշերում կարդում ենք, որ Մոսկվայից վերադառնալուց հետո Շանթը շատ էր փոխվել։ Արտաքնապես պահում էր նախկին աշխուժությունը, սակայն մեջը մի բան կոտրվել էր։ Դարձել էր մտախոհ, ավելի լսում էր, քան խոսում։ Անձնապես ծանր են ազդել նրա վրա հայ-թուրքական պատերազմը և Մոսկվայի ներկայացուցիչ Լեգրանի խաբեությունները։ Դաշնակցության նվիրյալ գործիչ Սիմոն Վրացյանը հիշում է. Հայաստանի խորհրդայնացման թողուբոհին ես համարյա առիթ չունեցա նրա հետ մտերմորեն խոսելու, և բացի ժողովրդական արտահայտություններից, ուր նա անհողդողտ պաշտպան էր անկախության և հակառակորդ բոլշևիկների, չեմ կարող ասել, թե ինչ ապրումներ ուներ։ Տարապում էր անշուշտ, ինչպես տարապում էին ամենքը, բայց մեկ օր նրա բերանից չլսեցի հուսահատության կամ դժգոհության խոսքեր։ Արտաքնապես միշտ անհույզ էր, չափի ու կշռի մարդ, պաղարյուն ու անխրով։ Ներսի ինչ կար, ինչ փոթորիկներ վրդովում էին նրա հոգեկան անդորությունը, ոչ ոք չէր կարող ասել։ Նրա ներքին աշխարհը փակ էր դրսեցիների առջև։ Հայաստանի խորհրդայնացումից հետո, երբ Հեղկոմի շնորհիվ Երևանում վիճակը էլ ավելի ցանրացավ, Շանթը փակվեց իր սենյակում և այլևս դուրս չէր գալիս։ Ոչ ոք չգիտեր, թե Շանթն ինչ է անում, ինչով է զբաղված։ Միայն ամիսներ անց պարզ դարձավ, որ այդ ընթացքում նա ավարտել է իր շղթայվածը։ Ոչ, այս անգամ հարցը շղթայով չի վերջանար։ Լավ մտածե, ես տերն եմ այս քաղաքին, տերն եմ քո ամբոխին, տերն եմ քո արտավազդին և քո անձին, և այն կնոջը, որ ոտքերուդ տակ ընկեր էր, գետնին, ըմբռնե, որ հոս կատարվի պիտի իմ կամքս, եթե ընդդիմանաս, ոչ թե շղթա, մահ կսպասե քեզի, կփնտրեմ ամենեն զզվելին,
ամենեն անարգը, ամենեն անգութը մահերուն մեջ են, և քեզի, և այդ կնոջը։ Նաղաշ, եթե գուզեք, որ փրթեին ձեր բոլոր շղթաները, եթե գուզեք, որ փրթեին ձեր բոլորի շղթաները, ընկճեցեք այդ բռնակալը, որ կտիրե ձեզ մե ամեն մեկուն կուրցքին տակ, մերցուցեք ձեր միջի բռնակալը։ Հին աստվածների առաջադրած առեղծվածը մնում է այսօր իբրև առեղծված։ Շանթը հմուտ հոգեբանի նման կարողացել է թափանցել մարդու ներաշխարը։ Նա կարողացել է մարդագիտաբար քննել մարդու ներքին բաղադրությունը։ Այն, թե ինչպես է մարդը փորձանում հրաժարվել իր նախաստեղծ կամ արքետիպային վիճակից, դուրս է գալիս ձեռք բերելու համար նոր հասարակության կողմից պարտադրված վիճակ, և ապա նահանջում այդ վիճակից, փորձանելով վերադառնալ իր արքետիպին կամ գոնե արտադրվում է նրա վերադարձը արքետիպի։ Այսինքն նախասկզնատիպի մարդը, նախաստեղծ մարդը, աստվածաստեղծ մարդը իր մեջ ունի մարդկային այնպիսի գծեր և բնավորության այնպիսի դրսևորման կերպեր, որից ինքը հրաժարվել պարզապես չի կարող կամ հրաժարվելու դեպքում անպայման ապրում է ծանրագույն դրամը։ Այո, իշխանուհի, բախտավոր բան է կառուցելը մանավան տաճարը, որ քո աստվածը է բնակել։ Կյանքիս ամենեն քաղցր վարգաններն են եղած, երբ մենք միասին դեմ դեմին ստաց, մեր երևակայության մեջ ստեղծեր, կառուցեր ենք այդ շենքը։ Այո, կյանքիս ամենակարծր վարգանները, ինչու աչքդ գետին գծկես, ոչ, պետք չէ, որ գետին ձգես, ես միշտ չիդակ եմ նայեր ամենուն երեսին, և գուզեմ, որ ամենքն ան, որոնց հանդեպ իմ սրդիս խորքը հարգանք ունիմ, չիդակ նայեն իմ երեսին։ Ես պատճառ չունիմ, ոչ մեկուն առջև աչքերս գետին ձգելու։ Բայց ճշմարտությունն ան է, որ ես ու դուն գվախնանք մեկ-մեկու աչքի մեջ խոր ու չիդակ նայելու։ Իշխանուհի, թող մինչև երբ ալեցվեր է բաժակը, ինձ համար սաստիկ ծանր է ադիկավու, վիրավորիչ, ինչու, ինչ մեղք ենք գործել։ Իշխանուհին, թող ինձ ներեր պիտի մեկնի։ Ոչ այս սուր, մի փախչիր, և ինչ օգուտ փախուստը, դուն քո հոգի հետ չես կրնար փախչիր։ Թերթերում լինում էին հոդվածներ, որ ընտանիքները բաժանվում էին միմյանցից, ամուսինները, բաժանվում էին շանթիստների և ոչ շանթիստների։ Կային լրագրերում դեպքեր, որ այս ընտանիքը հասել է բաժանության եզրին, որովհետև ամուսինը պաշտպանում է հին աստվածները, իսկ ահագինը չի պաշտպանում կամ հակառակը։ Եվ Շանթին, որն այդ պահին Պոլսում էր և այնտեղ դասավանդում էր Եսայան սանուց ընկերության աղջիկների դպրոցում, երբ Շանթին հարց են տալիս, թե դու գիտես ինչ է կատարվում Կովկասում, և միանգամից նրան հանձնում են Թիֆլիսի բոլոր թերթերը, Շանթն ասում է, ես ու կինս, Ջավահիր Ներսիսյան, ամբողջ գիշեր կարդացինք, և ասում է, ինձ համար էլ անսպասելի էր այդպիսի ընդունելությունը հին աստվածների։ 1920 թվականին խորհրդայնացված Հայաստանում բոլշևիկները անհանդուրժելի մթնոլորտ ստեղծեցին։ Բազմաթիվ մտավորականների հետ միասին բանտարկում են նաև Լևոն Շանթին։ Հետրվարյան համաժողովրդական ապստամբության շնորհիվ միայն անվանի գրողն ու ընկերները հրաշքով փրկվեցին։ Լևոն Շանթը մեկնեց Եվրոպա։ Ահ, տվեք ինձ ուժ երկնային, ուժ անսահման ու անզուսպ, միտքս հլու նորաթափին, երկին թրչի թող ընդուպ։ Երկնամարի ես դառնամ Շանթ, ու ամպերեն դուրս սողամ, մութ երկնի տակ ահեղաճայթ, վազեմ փառքով անսահման։ Իչեք երազներ, իչեք զգուշ երազներ, շոյող անուշ երազներ, իչեք կնքուշ երազներ, ձարի կանաչ թարմ հյուսեր, պախտի գարգաչ ու հյուսեր, դող ու անցուգ ու գարոտ, ձազուգ արցունք վարանոտ, խելքի մտքի հագասում, միշտ նոր գյանքի սպասում, իչեք իչեք երազներ, իչեք զգուշ երազներ, շոյող անուշ երազներ, իչեք կնքուշ երազներ, կկվանք ժպիտ կույն ու պուր, աչքեր բջիտ ու համպուր, իղցեր անվերջ անմեգին, դակնաբ ու դենչ մոլեկին, որոր, կրքիր հույզեր,
սրդի թրթիր երկու սև իչե, իչեք երազնե, իչեք սկուշ երազնե, չոյո անուշ երազնե, իչեք ընկուշ երազնե. Աստխերտովիչ բոց ու գայց, սնորքներ վար ու արդայց, հավադուժի մեզության, արկի, կանքի, կոյության, շրինտ, տնդյուն, հվարդանք, իմ աստություն, հյուր բազրանք, իչե, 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 իչե,